2022 ուսումնական տարվա մեկնարկն առաջին անգամ դպրոց ոտք դնողների համար առանձին է լինելու, որ տոնական լինի, բայց մարդաշատ չլինի։ Նախարարությունը հորդորում է մեկ երեխային դպրոց ուղեկցողների թիվը հասցնել նվազագույնի։ Տոնական օրը կարող է նույնիսկ սեպտեմբերի 1-ի նախորդ օրը լինել։ Քանի առաջին դասարանցի կլինի, պարզ կդառնա ուսումնական տարվա առաջին շաբաթվա ավարտին, երբ երեխաները կհրամանագրվեն։ Իրականացվելու է առկա եղանակով։ Եվ մենք փորձելու ենք հնարավորինս ամբողջ ուսումնական տարին այս ռեժիմը պահպանել։ Այսինքն որևէ մեկիս մոտ չկա ոչ մտադրություն, ոչ ցանկություն անցում կատարել ուսուցման այլ ձևի, բայց պետք է հասկանանք, որ առկա ուսուցման պահպանումը նաև կախված է մեզնից, մեր վարքագծից, ինչքանով մենք հետևողական կլինենք հակահամաճարակային կանոնների պահպանմանը և ինչքանով կկարողանանք ուրեմն այդ իրավիճակի շնորհիվ առկա ուսուցումը դարձնել միակ ուսուցման ձևը այս պայմաններում։ Միաժամանակ փոխնախարարն ասում է, որ առողջապահության նախարարությունը նոր սահմանափակումներ է մշակում։ Ժաննա Անդրեասյանը դրանց իրավական ակտ ձևակերպումը տվեց և ասաց, որ սպասվում են հոկտեմբերին։ Այս օրերին օգոստոսյան խորհրդակցություններ են, և պատասխանելով ուսուցիչներին պատվաստում պարտադրելու մասին հարցին, փոխնախարարը շեշտեց, որ միջամտությունը կամավոր է, միաժամանակ ասաց, թե անվտանգ միջավայրի ապահովում նորվա հրամայական է։ Պատվաստումները կամավոր են, այսինքն որևէ մեկին, որևէ մեկը չի պարտադրում պատվաստվել կամ ոչ, և այդ իմաստով մենք ուղղակի խոսում ենք ուրեմն խրախուսման մասին, որ մենք առաջարկում ենք, որպեսզի մարդիկ վերլուծելով իրավիճակը հասկանան նաև իրենց վարքագծի հետևանքով հանրային առողջությանը վտանգ կամ վնաս հասցնելու հավանականությունը և ըստ այդմ կարողանան կողմնորոշվել, թե ինչպես վարվել։ Արտաուսումնական խմբակներն ու երկարօրյա խմբերն ավելի վաղ թույլատրվել էին, ճաշարանները նույնպես, չնայած տեղում ուտելու արգելքով, պետք էր գնացը տանել և ուտել դասասենյակում։ Այս տարի տարրական դասարանների աշակերտների անվճար սննդի ընդհատված ծրագիրը շարունակվելու է, այսինքն տեղում չուտելու սահմանափակումը մասամբ վերացվում է։ Եվս մեկ նորություն, այս ուսումնական տարվա համար թույլատրվում է ուսումնական գործընթացի կազմակերպումը 20-ից ավելի երեխայով դասարաններում։ Փոխնախարարը մանրամասնեց ընթացակարգը։ Մարզպետարանի ենթակայության դպրոցները դիմում են մարզպետարանին և մարզպետարանը խմբավորված ներկայացնում է մեզ։ Մեր ենթակայության դպրոցները դիմում են ուղիղ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը։ Այդպիսի համաձայնության տալու համար մենք կդիտարկենք դպրոցում ընդհանուր դեպքերի թիվը, իրավիճակը առկա և բնականաբար հաշվի առնելով այս գործոնները կկարողանանք արդեն հասկանալ, որն է լավագույն ձևը։ Եթե կունենանք անվտանգ իրավիճակ, ապա դպրոցները կկարողանան ամենօրյա ուսուցում իրականացնել։ Խաչենուշ Գրիգորյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։